Բարև ձեզ, սարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Մինչ կառավարության նիստի օրակարգին անցնելը, ես պիտի խնդրեմ պարոն Գրիգորյանին, քնչական կոմիտեի նախագահ, ներկայացնի ամուսարի հանքի վերաբերյալ Էլարդ ընկերության եզրակացությունը, ճիշտ է, մենք արդեն ստացել ենք կառավարությունում, բայց և նաև հայտարարությունների մակարդակով նաև որոշակի տեղեկատվություն ունենք, բայց բավականին ծավալուն փաստաթուղթը երեք ենք ստացել, ճիշտ է, փաստաթուղթը երեք չառաջի օրը, և կառավարությունը իհարկե ուսումնասիրի փաստաթուղթը եզրակացության գալու համար, բայց պարոն Գրիգորյան, եթե կարելի է, կարճ ներկայացրեք, թե ինչ եզրակացության է եկել միջազգային փորձագիտական ընկերությունը։ Բարև ձեզ, մեծ արգո պարոն վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, ըստ էության, պարոն վարչապետ, ամենակարևոր երեք կետերը եզրակացության վերլուծությունը թույլ է տալի հանգելու, հետևյալի, որ առաջինը ամուսարի ստորգետնյա ջրերի և ջերմուկի տերմալ աղբյուրների միջև որևէ կապ չկա, երկրորդը, որ ամուսարի ստորգետնյա ջրերի և Սևանալիճի ավազանի հետ որևէ կապ չկա, սակայն երկրաշարժի պարագայում հնարավոր է թթվային դրենաժի ինչ-որ կոնցենտրացիայի ներթափանցում Սպանդերյան կեչու ջրամբարի միջոցով Սևանալճի ավազան, բայց այդ կոնցենտրացիայի համակցությունը Սևանալճի ավազանի ծավալներում աննշան կլինեն։ Եվ երրորդ ամենակարևոր հանգամանքը ամուսարի ստորգետնյա ջրերի ազդեցությունն է դարբ, որոտան, արփա գետերի վրա, որը որ հնարավոր է լինի, սակայն եթե Լիդիան փակ բաժնետիրական ընկերությունը ձեռնարկի փորձագիտական խմբի կողմից ներկայացվող, առաջարկվող 16 մեղման միջոց, այդ ռիսկերը կլինեն կառավարելի։ Լիդիան փակ բաժնետիրական ընկերությունը երեք ծանոթացել է այդ եզրակացության հետ, իսկ մինչ այդ նախաքննության ընթացքում իրանք ներգրաված են եղել որպես կողմ և աշխատել են Էլարդ ընկերության փորձագետների հետ։ Լիդիանի փորձագետները պատրաստ են 16 առաջարկվող մեղման միջոցներից 15-ը կիրառել, 10-ը արդեն իսկ կիրառվում է, իսկ 5-ը պատրաստ են ապագայում կիրառել։ Մեկ մեղման միջոցն է, որ դեռ քննարկման փուլում է, համաշխարհային բանկից Լիդիան ՓԲ ընկերությունը գումար ստանալու համար պետք է համապատասխանեցնի իր գործունեությունը IFC ստանդարտի։ IFC ստանդարտով նախատեսվում է, որ հանքի օգտագործումից հետո 100 տարի պետք է մեղման միջոցներ կիրառվեն։ Էլարդ փորձագետները առաջարկում են առաջնորդվել Նևադայի ստանդարտով, որը նախատեսում է մեղման միջոցները կիրառել 500 տարի։ Ըստ էության, Լիդիան ՓԲ ընկերության մասնագետները չեն հրաժարվում 100 տարուց ավելի կիրառել մեղման միջոցներ, եթե դրա անհրաժեշտությունը ապագայում կլինի։ Ըստ էության, սա է, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, ամեն դեպքում մենք կառավարության ներկայացուցիչները իրենք կծանոթանան ամբողջական փաստաթղթին և դրա արդյունքում կգանք որևէ եզրակացության։
արգելի գործընկերներ, առաջապես ներեցուն եմ խնդրում, բայց մի բան էլ ասեմ, արդեն ինչը վերաբերում է քրեական գործի շրջանակներին, ստացված եզրակացության վերլուծությունը թույլ է տալիս այս փուլում ենթադրելու, որ մեկ տարուց ավել քնվող քրեական գործով, որը որ հարուցված է եղել քրեական օրենսգրքի 282 հոդվածով, որևէ հիմք չկա որևէ մեկին քրեական հետապնդման ենթարկելու։ Այսինքն կարճվելու է այդ գործը։ Մենք որոշման վրա աշխատում ենք, համարչապետ, այս փուլում որևէ հիմք, որը թույլ կտա որևէ մեկին մեղադրանք առաջադրելու, հետապնդման ենթարկելու, չկա, և այո, ուղղվածությունը դա է գործի քննության։ Շատ լավ, շնորհակալ եմ։